շատ ոլորտներից գալի մասում գործընկերության նոր հիմքերի ամրապնդումն է։ Այսինքն պետք է պարզ ընկալել, որ ասոցիացիան համաձայնագիր է եւ ներկայիս այս բանացված փաստաթուղթը ըստ էության գալիս է փոխանելու մի փաստաթղթի, որը ստորագրվել է 96 թվականին։ 21 տարվա պատմություն եւ ունեցող փաստաթուղթը բնականաբար արդեն իսկ բավականին հնացել է եւ այն պետք է նորացնել։ Եվ կոնկրետ ինչ կոմպոնենտներ ունենա, բնականաբար քաղաքական երկրորդության մասին կանգնել Հայաստանում ընթացող բարեփոխումները արտացոլող նաեւ որոշակի հետեւանքներ կան։ Ներառված դրանց համաձայնագրի մեջ արտադրտեսական պայմաններում կարևոր շատ է խոսում, ինչ կարելի է արտադրտեսական, եթե դուք այլ արտադրտեսական միության մեջ եք, պատասխանը հետևյալն է, այնպիսի կոմպոնենտներ եւ կետեր կան, որոնք ներառված չեն Հայաստանի եվրասիական արտադրտեսական միության ընդհանուր համաձայնագրի մեջ եւ ընդհանուր չեն կանոնակարգում եվրասիական հաստաժողովի կողմից եւ բնականաբար կանոնակարգում են համաշխարհային առաստային կազմակերպության շրջանակներ, բնականաբար նմանատիպ կետերը ներառված են։ Կան կետերը նաև, որոնք վերաբերում են ինովացիային, կարծում եմ սա ևս մի կոմպոնենտ է, որի մասին մի քիչ եք խոսում, այսինքն տնտեսական ինովացիայի մասին։ Եվ բնականաբար այս համաձայնագիրը հատուկ շեշտադրում է կատարում մարդու իրավունքների ուղղության վրա և ինչպես նաև վերահաստատում է այն ընկալումը, որ Հայաստանը շարունակելու է աշխատել բոլոր այն ուղղությունները, որոնք չեն հակասելու եվրասիական միության ներառականությանը, որովհետև բավականին շատ են։